Noi înveliți, este înalăgăciune într-un plumb. Ձեզ պատմելու եմ շատ ծիծաղալու պատմություն, որը համեմված է, արուրված է, ստով, կեղծիքով, ապորիտություններով. Նախ, մինչև ելույթից անցնելը, շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր այս երկար ու ձիգ ամիսների ընթացքում հետևողական աջակցեցին. Ես ամեն անգամ ձետը չկինի նման, սենց երջանի, հետ դիլիսի հետևը նստավ, տենց գնում են բանդ, բայց շատ ուրախ, չգիտեք։ Շատ շնորհակալություն ձեզ, հարգելի համագիրներ, համախոհներ, որոր են մարդիկ, ովքեր որպես մեկ անգամ անդրադարձել են այս գործին։ Իրական ես համարում ես գործը շատ ստից բան, էական չի ես գործը։ Մեր կորուստներ ենքան մեծ են, որ ես ուզ երբեմն ամաչում եմ, ես դատի ժամանակամս եմ ստեն, կամերաների առաջ, չո ապացուցեմ, որ ես ամել եմ, ուղթ չեմ, որոտև ականհայտ պետպես չի։ Այդ լուրջ կարևոր հարցերը թողած, զբաղված ենք, շոգի, անգերտ ասաց հիմարություններով։ Երբ որ տեղի ունեցավ այդ հանրահայտ լայվը, միջևեց ասեմ, մենք շատ ցնցող անակնկալում եմ այս երկրից մեջ, հատկապես դա դատավորի ուղղակի անակնկալը, երբ նաև մեգատրիկում են։ Երբ որ այդ տխրահնչակ, այսպես ասած, լայվը ես իրականացնում եմ, երբ պահին իմ հայրենիքի մի կտորը ձեռքից գնում էր, ինձ դրանց անմիջապես հետո ձերբակալեցի, ես մուտքոր ընդհանրապես հետրված էի աշխարից, Մելիքյան Ռուբենը ժամանակ ինձ այցելում էր, ես իրեն կատեգորիկ արգելել էի որևէ արտաքին աշխարից որևէ ուղղություն ինձ ասել, ու երբ որ ԱԱՀ-ի մեկուս առան անցա, Վարդաշենի կառանցքային այսպես կոչված պատժախոսը, ինչ չէ ճիշտ եմ ասում, դել անցա ու մտա արդեն ընդհանուր բանտախուց, առաջին բանը, որ տեսա հերոստացույցով, դա որ Արցախը այլևս մերը չի։ Երբ որ իմ երկրորդ կալանքի հարցն էին քննարկում, այստեղ հարգարժան մարդիկ էին ավարտված, երաշխավորություն էին ներկայացնում, այդ ժամանակ հարցակում է ներքին հանգի ուղղությամբ։ Այսօր ոսկե պարն է կարգված։ Ու այնքան անիական է դառնում ես ամեն ինչ։ Ես ուրիշ կամ անկեղծ ճանաչում եմ արդարանակից։ Շատ կարևոր արձանագրում եմ ուզում անել, սա ապագայում ինձ թվում որ ավելի պարզ կլինի հանրությանը ձեզ բոլորի, ինչ եմ ես ասում, ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ պաշտպանական թիմին, պարոն Մելիքյանին եմ ուզում շնորհակալություն հայտնել, պարոն Ատանեսյանին, որովհետև ըստ էության մենք հարթել ենք, որովհետև արդեն բոլորին արգանան միջակայքում։ Մեր առաջ այդ խնդիրն էին դեր։ Այս դահլիճում իրավաբանությունը բացակայել է ի սկզբանե, չէ իրավաբանությունը բռնաբարվել է ամեն դատական ինստի ժամանակ։ Իմ պաշտպանները ի սկզբանե մի քիչ լավատես էին, փորձում էին այդ իրավաբանության ինչ-որ կրծյակներ գտնել, ինչ-որ եզրահանգումներ անել, միջնորդություններ անել, որը ինչպես բոլորը տեսակ, այս դահլիճում այս ռեպրեսիոն դարաշրջանում, ընդհանրապես բոլոր դահլիճներով դեր չունի։ Ես իմ խորին շնորհակալություն հայտնում իմ պաշտպանական թիմին, ուզում եմ նաև ընդգծել, որ նրանց բոլոր գործողությունները եղել են եւ ապագայում ինձ կլինեն բացառապես իմ շահերից բխող։ Ես հիմա անցնենք այս քենտատակության պատմության։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ի նախ ասեցի, ես գիտեի, որ ինձ կարգավորվում է, ես դահլիճում իմ հայրնա, ես երևս գուլիս ամսին իմ հորն է, իմ որդիների է, խոսել էի, բոլորին ասել էի, թե որ ես կարանավորվելու եմ,
Բոլոր ընկերները արդեն ունեն իրենց փոքրիկ հանձնարարությունները, ասել են, որ երկար ժամանակ են կառավարվելու։ Այդ ամեն ինչը պարզ է։ Ի դեպ, նաև Արմեն Աշոտյանի կառավարքի մասին մոտավորապես 10 օր առաջ ես տեղյակ էի, այդ մասին չգիտեմ, եթե Արմեն Աշոտյանը ցանկանա խոսել, ինքը խոսի, ես այդ առումով շատ չեմ տարածում հիմա։ Այսինքն ավելի շատ են այդ մոտենց սարս գիտենք, որ ինձ կարանավորել է, հոտվածը չգիտեն։ Լայդը, որ ես այլ եմ, ունեն նաև նա կիրառական նշանակություն, ձեզ հիմա գաղտնիքը բաց է։ Դա իմ տեղորոշումը ցույց տալն էր ցույցի ընթացքում, որովհետև դուք շատ լավ գիտեք, որ մարդկանց վերագրեցին բռնության զուգորդված կեղծ շինծու մեղադրանքներ, չէ՞ կարծես մարդու միջևա բանտերում կա։ Այդ ամեն ինչը դեռ նախատեսել էր, քանի որ մեր ոչ կոմպետենտ անդրագետ գլխավոր դատախազը աննա ինչ անի։ Ես ուրեմն խնդրում եմ չմիջամտեք իմ երկրի առումն է դատական սանկցիա մեղադրանքի։ Ուրեմն մեր ոչ կոմպետենտ Մալյան լրեք գլխավոր դատախազը Նարեկ Մալյան լրեք ես ճշտում լրեք ես հիմա ասում եմ ոչ պետք է լրեք Չպետք է սա արեն մեղադրողին եմ իշտ։ Այո, արեն միջամտելու իրավունքի։ Կորեկտ։ Ես շատ կորեկտ եմ, ես էլ կորեկտ։ Դուք մի որոշեք կորեկտ։ Նարեկ Մալյան, ես խոսում եմ ձեզ հետ, հարգանք ունեցեք դատարանի նկատմամբ։ Եվ որ ես թույլ տամ, որ դուք շարունակեք խոսել, այս ժամանակ կխոսեք, դատականիստերի դահլիճում բոլորը նստում են։ Եվ որևէ բացականչություն, որևէ ցնցիցա, ես չեմ ավարտել։ Ես էլ չեմ ավարտել։ Երբ որ դուք լինեիք ինտեր, նոր կհրահանգեիք ինչ-որ բան անել դատականիստերի դահլիճում։ Ուրեմն դատարանը դատականիստը այսուհետ իրականացնում է դեռ ընփակ, քանի որ բացականչությունները հնչեցնում ու խանգարում են դատականիստի ընթացքին։ Դատան հայտարարում է 5 րոպե ընդմիջում դեռ ընփակ դատականիստը։ Ես ձեզ երկրորդ հայտարարել եմ։ This is possible. Ես սա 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 ս